սրանք պատրաստ են պարզապես թուրքերի ցանկացած մուղամիտակ պորտապար պարել, միայն թե իշխանության մնան։ Այդ հնարավորությունը մսխելը անպատասխանատվություն է լինելու։ Տեսեք, կոնսենսուս կա, օրինակ, որ Նիկոլ Փաշինյանին պետք է հերացնել, կոնսենսուս չկա, թե ով պետք է գա։ Գործող իշխանությունները ու ընդդիմության ընդդիմությունը հետևյալը հաշվի առնեն, որ Հայաստանում կան ապրող սև կարապներ։ Այս ամեն ինչը տեղի ունենար Լևոն Տեր-Պետրոսյանի, Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի օրոք, կառավարության շենքը պայթեցնեին։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետական Կուսակցության խորհրդի անդամ Տիգրան Վարդանյանի, շնորհակալություն պարոն Վարդանյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Վարդանյան, մամուլում տեղեկություն հրապարակվեց, որ Նիկոլ Փաշինյանը շնորհավորել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հատկանշական 69-րդ տարեդարձը։ Ինչ կասեք այս մասին, որտեղ այսօր Ալեն Սիմոնյանը նաև անդրադառնալով հայ-թուրքական հարաբերություններին ասում է, որ ավելի մոտ չենք գտնվել հայ-թուրքական հարաբերությունների կարգավորմանը։ Գիտեք, նախ երբ իրենք խոսում են կարգավորումին, շատ հստակ պետք է ֆիքսենք հետևյալը, որ իրենք կարգավորման են գնում բացառապես Թուրքիայի նախապայմաններով։ Այսինքն Թուրքիան միշտ հետևյալն է ասել, նույնիսկ այն ժամանակ, երբ որ Սերժ Սարգսյանն էր բանակցում, որը անվանեցին ֆուտբոլային դիվանագիտություն, այդ ժամանակ թուրքերը նախապայմաններ առաջ քաշեցին Արցախի հարցով, ցեղասպանության ճանաչման հարցով, այդ իսկ պատճառով Սերժ Սարգսյանը որպես հաղթած ղեկավար կարողացավ ՄԱԿ-ի գլխավոր ամբիոնից թուրքերին գրողի ծոցը ուղարկել, ասելով, որ ինչպես մեր հայ ժողովուրդն է ասում, գրողի ծոցը վավերացնեք բոլոր պայմանագրերը, մենք չենք պատրաստվում, այսպես ասած, ձեր լծի տակ գտնվել կամ ձեր նախապայմաններով առաջ շարժվել, չնայած նրան, թե Թուրքիայի ու Հայաստանի տարբերությունը թե տնտեսական առումով, թե ռազմական առումով որքան է։ Սրանք, երբ խոսում են կարգավորումից, պետք է հստակ ֆիքսենք հետևյալը, որ Արցախը արդեն տվել են Թուրքերի, մի նախապայմանը կատարել են, եւ վերջնական պետք է հանձնեն երկրորդը ցեղասպանությունից, թե ճանաչումից հրաժարումն է, այսինքն չենք պահանջելու այլևս, որովհետև դա արդեն նիկոլականները նաեւ ասում են, որ պատմություն է, դա պետք է հանցնենք, որովհետև պետք է կարգավորվի, սահմանները պետք է բացվի, եւ այլն եւ այլն։ Այսինքն ներողություն, սրանք Հայաստանի Հանրապետությունը մցրել են Թուրքիայի համապատասխան վայրը, իրենք այդպես են պատկերացնում, այսինքն իրենք կարող են բացառապես գումարներ ստանալ, հարուստ կյանք վայելել, ճողճող ապրել, լավ մեքենաներ քշել, բայց Հայաստանի Հանրապետության սուվերենություն չունենա, ու սրանց օրոք պետք է նաեւ շատ հստակ հետևյալը ֆիքսենք, որ Հայաստանի Հանրապետությունը միջազգային արենայում արդեն որպես սուբյեկտ գոյություն չունի։ Տեսեք, հանրային լայն արձագանք էր գտնում այն, երբ Վլադիմիր Պուտինը Էրդողանի ու Ալիևի ընկերակցությամբ նստած էր, հա, այդ մի լուսանկարը դարավ հայոց հարց։ Հիմա ծնունդ են շնորհավորում, Արարատ Միրզոյանը գնում է Անկարա, օգնություն են տալիս եւ հանրային զրո արձագանք կա։ Մենք պետք է սա որևէ բացատրություն ունի։ Տեսեք, մենք պետք է հստակ հետեւյալն էլ ֆիքսենք, որ 2018 թվականի ապրիլ-մայիսին տեղի ունեցած հակաղարաբաղյան հակահայկական շարժման ետևում կանգնած են նաև թուրքերն ու ադրբեջանցիները, որտեղ ոչ մեկ անգամ է, որ Ալիևը հենց ինքն է հայտարարել, որ այսպես ասած թավշյա հեղափոխության ետևում իրենք են կանգնած եւ իրենք են օգնել Նիկոլ Փաշինյանին որպես իշխանությունը բռնազավթի։ Այսինքն այն կոնսենսուսը, որը որ կար Թուրքիայի, Ռուսաստանի, ԱՄՆ-ի, Եվրոպայի միջև, որ պետքա Սերժին մերժենք, որ Արցախի հարցը եւ այլն այն ինչը, որ չէր համընկնում Սերժ Սարգսյանի պատկերացումների հետ, տեսլականի հետ Հայաստանի ու Արցախի վերաբերյալ, իրենք հասնեն իրենց ուզածին։ Ինչ վերաբերում է շնորհավորանքներին, գիտեք, մեր հանրության համար թող հանելուկային չլինի, հա, հիմա են իրենք իրար, այսպես ասած, ափաշքյարա շնորհավորում, բայց եկեք չմոռանանք, հա, որ Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ ուղիղ կապ կա իր ու Ալիևի մեջ։ Իրենք իրեր զրուցում են, քննարկումներ են ունենում, մենք շատ բան կիմանանք միայն իշխանապահությունից հետո, թե սրանք էլ ինչ են պայմանավորվել, էլ ինչ բանավոր խոստումներ են տվել, ինչ վերաբերվում է նաև շնորհավորանքին ու մի հատ զուգահեռ անցկացնենք, կհիշեք, որ մի որոշ ժամանակ առաջ, երբ Թուրքիայում երկրաշարժը տեղ ունեցել, սրանք այնի մեր աշխատակիցներին ուղարկեցին այնտեղ, ով շնորհակալություն հայտնեց, ԿԼՉ-ը, ով բանակցում է Ռուբեն Ռուբինյանը, դա ուղղակի ձևական, ինչու ձևական, որովհետև Էրդողանը կանգնեց Ադրբեջանի փրկարարներին, ասաց, ինչպես մենք էինք պատերազմի օրերին ձեր կողքին, այդպես էլ դուք եք հիմա մեր կողքին։
Այսինքն սրանք էլի խոսում են խաղաղությունից, ինչ որ Սիրիա հետում է, Սիրիա շահում են Թուրքերին, սրանք պատրաստ են պարզապես Թուրքերի ցանկացած մուղամիտակ պորտապարպարել, միայն թե իշխանության մնան։ Ինչ պետք է անի հիմա անդիմությունը, որովհետև կա ակտիվություն սոցցանցերում, կա բոլոր հնարավոր հարթակներում, բայց փողոցում որևէ բան տեղի չի ունենում, պարոն Վարդանյան, եւս տեղյական արդեն 70 եւ ավել օր է, հա, Արցախ շրջափակման մեջ է եւ ընդամենը մեկ մի փոքր մասշտաբային, հա, ակցիա է տեղի ունեցել ամանորից առաջ հանրապետական կուսակցությունը կառավարության դիմաց։ Տեսեք, մենք ինչ վերաբերվում են դրան, սկսել են շահարկել էլի մեդիատիրույթում մեր առաջ հանրահավաքը, որոշներն էլ ընդդիմադիր ներկայացող անձնավորություններ թիրախավորում են կրկին, որ հանրապետականներին ժամանակ դուրս էին եկել իշխանության համար եւ այլն եւ այլն, մենք բազմից հայտարարել ենք, որ մեզ իշխանություն պետք չի։ Մեզ պետք չի օրինակի համար ընդդիմության առաջին համարը լինել, երկրորդ համարը լինել, երրորդ համարը լինել, մեզ հայրենիք է պետք։ Հող, որի վրա այդ աթոռը կարելի է դնել այն ընդդիմադիրների համար, ովքեր պայքարում են այդ աթոռի համար։ Ու կարծում եմ բոլորն են տեսան, հա, կառավարության դիմաց ովքեր էին եկել, ովքեր էին ներկա եւ ինչ թվականակով։ Այսինքն այն բոլոր ընդդիմադիր ուժերը, որոնք կարող էին կոնսոլիդացնել իրենց ենթակա, այսպես ասած, մարդկանց կամ այն ՀԿ-ները, որոնք որ իրենք են ֆինանսավորում, կարող են օրինակի համար չէ ասել, որ եկեք 44 օրից ավել մենք եղել ենք փողոցում, գիշերել ենք օպերայում եւ այլն եւ այլն, բայց մենք ամեն օր մեր ուժերը թարմացնելով ներկա ենք եղել։ Մենք ճիշտ է, ոչ առաջին համարն ենք եղել, կազմակերպիչը չենք եղել գլխավոր, բայց մենք ներկա ենք եղել, որտեղ մեզ համար էական չի, մենք բազմից հայտարարել ենք, որ ով ուզում է լինի յուրաքանչյուր հայրենասեր ու հայրենանվեր մարդու կողքին հանրապետական կուսակցությունը կանգնելու է իր բոլոր գծակներով։ Չկաք, նեղացել եք հասարակությունից։ Մենք չենք նեղանում մեր ժողովրդից ու չենք էլ նեղանալու, պարզապես կասեմ հետևյալը։ Ընդդիմությունը ունի մեկ հնարավորություն։ Այդ հնարավորությունը մսխելը անպատասխանատվություն է լինելու։ Այդ հնարավորությունը մսխելը սրանց հեռացնելու ընդդիմության համար արժանալու է Հայաստանի ու Արցախի վերջնական վաղճանը։ Ու այդ ժամանակ ոչ մեկ գիտեք չի գալու խոնարհվի, ծաղի խոնարհի մեր պետության առաջ։ Պարզապես հիշողները կհիշեն, մնացածն էլ ուղղակի թուրքական մանատներով նորից կվաճառվեն։ Բայց հանրապետականի ձայնը լսելի եղել է, լսելի լինելու է, կարծում եմ առաջիկայում մենք ունենալու ենք այն հնարավորությունը, որպեսզի սրանք հեռացնենք, այդ պատմական հնարավորությունը մենք պետք է օգտագործենք։ Ես բազմից ասել եմ, որ վերջին փամփուշտը, որը ունի ընդդիմությունը, ինքը պետք է շատ ճիշտ օգտագործի, որտեղ հակառակ պարագայում Նիկոլ Փաշինյանը ավելի ամրապնդելու իր դիրքերը։ Մենք սա նաև ասում ենք 2021-ի ընտրություններից առաջ ցավոք գտնվեցին մարդիկ ուժեր, որոնք մտածում էին կամ պատկերացնում էին, որ ընտրություններով Նիկոլ Փաշինյանին կարող են հերացնել։ Ու չգիտեմ, մտածված թե չմտածված, իրենք այդ քայլին գնալով ամրապնդեցին Նիկոլի դերքերը, ու մենք էս մի տարիա տեսնում ենք, ու էս 70 օր, որ Արցախը հիմա Բերձորյան միջանցքը շրջափակված է, այդ հենց այդ ընտրությունների պատճառով է։ Տեսեք, դիտխոսային ընդդիմությունը հիմա մնա թե գալիս ասում է, մենք չենք անում հանրահավաքներ, դուք եկեք արեք, հա, այլ քաղաքական ուժեր, որ այդ ամպագորգոր ասում են, եկեք արեք, բայց չէ, որ իրանք էին գնացել ընտրության եւ ժողովուրդը իրենց վստահեցին ծայթ քվեն, հույս ունենալով, որ իրենք կարող են այս իշխանությունը հեռացնել։ Ես ճիշտ ասած համաձայն չեմ այդ կարծիքի հետ, որ գիտեք, եկեք դուք արեք, չէ, հենց մենք պետք է անենք, որովհետեւ վստահությունը դեպի մեզ ավելի շատ է, քան թե մնացած ուժերի, ու այն մարդիկ, ովքեր այսօր քննադատում են մեզ ընդդիմությանը, իրենք ճիշտ են անում, որովհետև այդ մարդիկ մեզ քվե տալով, մեզ հավատալով, մեր կողքին կանգնելով լծակ են տվել մեզ, որպեսզի մենք սրանց հեռացնենք։ Ու այո, ցավոք սրտի ընդդիմությունը չի կարողանում Նիկոլ Փաշինյանին հեռացնի այս պայդրությամբ։ Մենք կարող ենք տարբեր ասպեկտներ, հա, հաշվի առնել, որ լայն շերտերը չեն միանում, արտաքին աջակցություն չունենք, նույն Ռուսաստանի կողմից, նույն ԱՄՆ-ի կողմից, տարբեր բաներ մենք կարող ենք հաշվի առնել, բայց մեղադրել շարքային քաղաքացիներին ըստիս սխալ է, ճիշտ չի, ու այդ դաշտը տալ այլոց էլի ճիշտ չի, որովհետև օրինակի համար, այնա, Սասնա ծռերն են միտինգ անում,
Slava Ucraina. Այսինքն ինչ անեն, գնանք իրենց կողքը կանգնենք, բանկոմատ թալանողների, երկրի ներսում ոստիկան սպանողների, իրենց կողքը կանգնենք, իհարկե չէ, ու ես չեմ ընդունում ընդդիմության ներսում գտնվող այն մարդկանց կարծիքը, թե պետքա կանգնել և վիրավորել կամ հայհոյել այն մարդկանց, ովքեր քննադատում են ընդդիմությանը, ճիշտ են անում, մենք էլ ենք ներսում անընդհատ քննադատական վերաբերմունք մեկս մյուսի նկատմամբ ցուցաբերում, ճիշտ է, հարգանքը պայլով, օրինակ այսինչ բանը կարելի է այսպես անել, ու կան մարդիկ, ովքեր ասում են պետք է այ տեսեք, պետք է խոսենք մեր ժողովրդի հետ, բա այս 4 տարիա ի՞նչ չեք խոսում, այսինքն ամեն անգամ երբ որ քննադատություն հնչի, պետք է ասենք, վայ մենք պետք է անկեղծ լինենք մեր ժողովրդի հետ, 4 տարիա կա, համենայն դեպս հանրապետականը Սերժ Սարգսյանի գլխավորությամբ անկեղծ է, որտեղ միայն Սերժ Սարգսյանն է կանգնել բացեի բաց Հայաստանի Հանրապետական Կուսակցության համագումարի ժամանակ ընդունել սեփական սխալները, ու հենց Սերժ Սարգսյանը ասաց, պետք լինի էլի կընդունեմ, բայց ձեր սխալները պետք չի իմ, այսպես ասած, ժողովրդական լեզվով ասած, բզին փաթաթել։ Պարոն Վարդանյան, բայց այսօր կան քաղաքական ուժեր, գործիչներ, ովքեր 2018-ին փողոցում էին Նիկոլ Փաշինյանի կողքին, հիմա ավելի բարձր են Նիկոլ Մերջում, քան հանրապետականները կամ մյուսները։ Ի վերջո, այս մարդկանց հետ հաշտեք, թե ոչ, պետք է նրանց հետ շարունակել պայքարել, թե մեկ անգամ 2018-ին, 2020-ին սխալվածը 2023-ին էլ կարող է սխալվել։ Տեսեք, եկեք երկու մասի բաժանենք այդ մարդկանց, առաջինը նրանք են, ովքեր 2018-ի վերջից սկսեցին պայքարել Նիկոլ Փաշինյանի դեմ, որտեղ Նիկոլ Փաշինյանի դեմ միակ քաղաքական ուժը, որը սկսեց ապրիլ-մայիսին պայքարել, դա եղել է հանրապետականը, ու սակավաթիվ հանրապետականներ, որովհետև մենք շատ լավ հիշում ենք այն բոլոր մարդկանց, ովքեր առաջադրեցին Նիկոլ Փաշինյանին, ովքեր կոալիցիա կազմեցին, ովքեր նախարար դարձան Նիկոլ Փաշինյանի կառավարությունում, մարզպետ դարձան եւ այլն եւ այլն, մենք այս մարդկանց բոլորին շատ լավ հիշում ենք, բայց մենք այսպես ասեմ, հա, բաց ենք թողել դա այն պարագայում, եթե իրենք իրապես պայքարում են Նիկոլ Փաշինյանի դեմ, բայց կա երկրորդ խումբ մարդիկ, ովքեր ընդդիմադիր են, բայց մինչ օրս մերժում են Սերժ Սարգսյանին, այսինքն խոսքը վերաբերվում է նրանց, ովքեր և Նիկոլի դեմ են, և ասում են Սերժն ա բերել իրանց. Այն մարդիկ են դա ասում, ովքեր օպերայի բակում Արամ Հարությունյանից սկսած, ովքեր շատ ա սիրում, ով շատ է սիրում Հայելի ակումբում գնալ նստել ու Սերժ Սարգսյանին թիրախավորել, ասել, որ ինքն ա բերել կամ իր Facebook-յան էջով, ով երկրորդ նախագահի, այսպես ասած, չակերտների մեջ հա թիմում ա գտնվում, մենք այս մարդկանց հետ հաշտ չենք ու չենք լինելու, որովհետև այն մարդիկ, ովքեր բերել են Նիկոլ Փաշինյան, թող մեզ շմեղադրեն Նիկոլ բերելու մեջ։ Ես բազմից ասել եմ, որ Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը իր իշխանության տարիներին ունեցել է բազմաթիվ սխալներ, ունեցել է բազմաթիվ բացթողումներ։ Հանրապետական Կուսակցությունը վստահել է մարդկանց, ում չպետք է վստահեր։ Հանրապետական Կուսակցության իշխանության տարիներին եղել են մարդիկ, ովքեր հարստություն ու անուն են դիզել հանրապետականի հաշվին, ինչի դեմը մենք պետք է առնեինք։ Բայց լավ, եթե շարքային քաղաքացին կարող էր սխալվել, բազմամյա փորձ ունեցող կուսակցությունը, քաղաքական ուժերը, այդ ինչպես սխալվեցին և ինչպես հնարավոր է, հա, լինել քաղաքականության մեջ և օրինակ չճանաչել Նիկոլ Փաշինյանին, լինի ընդդիմադիր, թե որպես լրագրող, թե ընդհանրապես, հա, իր անձով էր, ինձ չի թվում, որ 2018-ին նա հայտնություն էր քաղաքական դաշտում։ Գիտեք, այն մարդիկ, ովքեր մտածելու ունակություն ունեն, իրենք շատ լավ պատկերացնում էին ամեն ինչ, թե ով ա Նիկոլ Փաշինյանը, ինչ հետևանքներ կարա ունեն այս ամեն ինչը, բայց օրինակ հենց մենք չենք պատկերացնում, որ հենց սենց պետք ա լինի, Արցախի 70% կորստով, 5000 տղայի կյանքի կորստով եւ այլն եւ այլն, որտեղ նույն 2018 թվականին եթե գանք, Նիկոլ Փաշինյանի դեմ վարչապետության դեմ պայքարում էին, էլի եմ ասում, սակավաթիվ հանրապետականներ ԱԺ-ում եւ Ահվան Վարդանյան ամբողջ դաշնակցությունից, ու մենք շատ լավ հիշում ենք նույն Աղվան Վարդանյանի ելույթը, ու մենք շատ լավ հիշում ենք, թե նույն Աղվան Վարդանյանի նկատմամբ ինչ վերաբերմունք ցուցաբերվեց իր իսկ յուրայինների կողմից եւ այլն եւ այլն, մենք այդ ամենը շատ լավ հիշում ենք, բայց կրկնում եմ, մեզ համար առաջնայինը հիմա Նիկոլ Փաշինյանի հեռացումն է, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը կունենա ապագա միայն այն ժամանակ,
եթե չլինի Նիկոլ Փաշինյանը։ Բայց համաձայնեք, որ Նիկոլ Փաշինյանի դեմ պայքարից զատ ավելի թեժ մարտեր են ընդնանում նաև ընդդիմության շարքերում, հա, միմյանց դեմ, այսպես ասած, սոցցանցերում, ֆեյքերով, չգիտեմ, ամեն մեկը իր կողմնակիցներով, եթե ոչ ուղիղ առաջին դեմքերով, կա այսօր խնդիր հարաբերություններ պարզելու ընդդիմության ներսում։ Տեսեք, եթե մենք խոսում ենք ընդդիմության համախմբվածության մասին, դա շատ հարաբերական հասկացություն է անձամբ ինձ համար, ինչով որտեվ ես այդ համախմբվածությունը չեմ տեսնում։ Տեսեք, կոնսենսուս կա, օրինակ, որ Նիկոլ Փաշինյանին պետք է հերացնել։ Կոնսենսուս չկա, թե ով պետք է գա։ Սա մեկ։ Երկրորդը, կան մարդիկ, ելի եմ ասում, ովքեր մինչ օրը սերժ են մերժում։ Ես այդ մարդկանց հետ ուղղակի չեմ կարող հասկանում, եք փողոցում կանգնեմ ու իմ պայքարը շարունակեմ, որովհետև իրենք արդար չեն իրենց պայքարում։ Բայց դիմադրություն շարժման շրջանակում քայլեցիք այդ մարդկանց հետ։ Գիտեք, խոսքը բոլորին չի վերաբերվում իհարկե, որովհետև մեծամասնությունը, կարծում եմ, այն մարդիկ, ովքեր դուրս են եկել փողոց Նիկոլին հերաստելու համար, իրենց համար առաջնայինը դրան հերաստելն է։ Բայց կան երկրորդ, երրորդ էշելոնում գտնվող մարդիկ, ովքեր մեր կուսակցության են թիրախավորում անձամբ մեզ։ Տեսեք, շատ մարդիկ ասում են, որ ընդդիմությունը իրար միս ա ուտում։ Չէ, ես այդ կարծիքի հետ էլ համաձայն չեմ, որովհետև մենք երբեք առաջինը չենք կրակել։ Բայց ուզում եմ հստակ ասել հետևյալը. քարեր հավաքելու ժամանակը վերջացել է հանրապետականի։ Մենք հասկանում ենք, որ պայքարում ենք տարբեր ֆրոնտներով և ընդդիմության մեջ գտնվող լատենտ նիկոլականների դեմ, և հենց նիկոլականների դեմ, և Նիկոլի սպոնսորների դեմ, և արտաքին ուժերի դեմ, ու մենք մեր պայքարում հաջողելու ենք, բայց այդ մարդիկ պետք է հասկանան հետևյալը, որ նմանատիպ բաները երկարաձգում է Նիկոլի իշխանությունը։ Իսկ ինչ վերաբերում է քարեր հավաքելուն, պարզ ասում եմ, մենք ոչ մեկին չենք մոռացել, ու փաստաբորված քարերը ետ կվերադարձնենք, ու հավատացնում եմ բոլորին, որ ոչ մեկ չի շահելու դրանից, հատկապես նրանք, ովքեր մեր ուղղությամբ քար են ունետում։ Պարոն Վարդանյան, երբ արդեն օրերը տակացել է, գարուն է գալիս, ժամանակը ի վնաս մեզ է, կարծես թե, աշխատում։ Տեսեք, ժամանակը 2018 թվականից է ի վնաս մեզ աշխատում, հատկապես ապրիլի 23-ից սկսած, երբ երրորդ նախագահան հրաժարական տվեց։ Երբ հարցին չեմ կարծում, որ որևէ մեկը կարող է պատասխանել, ուրուժամ ասել, բայց ես կասեմ հետևյալը. 2018-ի փետրվարին, մարտին, ոչ մեկ չգիտեր, որ ապրիլին Սերժ Սարգսյանը հրաժարական կտա, իսկ մայիսին Նիկոլ Փաշինյանը վարչապետ կդառնա։ Հետևաբար հիմա էլ ոչ մեկ չի կարող ասել, թե 1-2 ամիս հետո ինչ տեղի կունենա։ Ամեն դեպքում պետք է նաև մենք հաշվի նստենք, հա, աշխարհաքաղաքական վերադասավորումների հետ, ու պետք է հստակ հաշվի առնենք, որ Նիկոլ Փաշինյանը երկու վեկտորներից մեկին կցելու է։ Իսկ երբ որ ինչ-որ մեկին կցի, այդ ժամանակ մյուսը մեզ ոչ թե օգնելու է, բայց չէլ խանգարելու։ Բայց շատ արագ այս իշխանությունը զբաղված է Արցախը, այսպես ասած, խուրդելով, պարոն Վարդանյան, եւ հենց այսօր Ալեն Սիմոնյանը, ազգային ժողովի նախագահ, ասում է, որ կան առաջարկներ, որի վերաբերյալ Ադրբեջանի հետ կոնսենսուս կա, փակագծեր բացել չեմ կարող, իսկ հանրայինի եթերում Սամվել Բաբայանը ասում է, որ Ադրբեջանին ուղղակի առաջարկում են Կաշենի հանքավայրը միասին, այսպես ասած, շահագործել, թող իրենք ներդրում անեն այնտեղ, վերջնական արդյունքն էլ տանեն Ադրբեջան։ Պաստորեն, բիզնես ծրագրեր և ոչ մի անձնական բան։ Մենք խոսում ենք նժդեի ասած հայ տականքների մասին։ Սամվել Բաբայան կլինի, Ալեն Սիմոնյան կլինի, Նիկոլ Փաշինյան կլինի, թե ամբողջ ԿՊ-ն միասին վերցրած կլինի, այս մարդիկ երբևիցե չեն սիրել Արցախը կամ Արցախը հայությանը։ Նույն 90-ականներին Նիկոլ Փաշինյանը, երբ որ բազմաթիվ հաջողություններից հետո մի փոքրիկ անհաջողություն էր եղել իր հայտնի թերթում, Սերժ Սարգսյանի ու Վազգեն Սարգսյանի նկարն էր պատկերել կողքը դագաղ, ու վերնագիրը մոտավորապես հետևյալն էր. «Դուք ձեր տղաներին տալիս եք, իրենք դագաղներն են ետ վերադարձնում ձեր տղաներով»։ Այսինքն, այս մարդիկ 90-ականներից ուղղակի չեն սիրել Արցախն ու Արցախցուն, բայց օգտագործել են այդ թեման, որ Քոչարյանը մեղրին է տալի, Սերժը
հողերն է ծախում, Արցախն է տվել, Ապրիլյան պատերազմը պարտություն էր, ինչը որ ես վերջերս կրկին սկսեցին ես տգետները շրջանառել։ Գիտեք, Արցախի վերաբերյալ որևէ հույս ունենալ սրանցից, դա պարզապես խելքին մոտ չէ։ Ցանկացած բանական մարդ ուղղակի քմծիծաղով կամ արհամարանքով կվերաբերվի յուրաքանչյուր այն քաղաքացուն, ով մտածում է, թե Նիկոլ Փաշինյանը կարող է որևէ բան անել Արցախի համար։ Դուք բոլորդ էլ կհիշեք այն հայտնի ձայնագրությունը, որտեղ Սերժ Սարգսյանին 5 միլիարդ էր առաջարկվում։ Դուք բոլորդ էլ շատ լավ կհիշեք, թե ոնց պատասխանեց նախագահան դրան, որ ես էլ վեց կտամ, թող հրաժարվեն Արցախից, կամ այն միտքը, երբ ինքը ասաց, որ չի կարող տալ Արցախը, որովհետև այնտեղ 7000 իր մարտական ընկերները եւ մեր հայ երիտասարդներն են ընկել մինչև 44-օրյա պատերազմը, մինչև ապրիլյան պատերազմը։ Դուք մտածում եք, որ Նիկոլ Փաշինյանն առաջարկ չի եղել։ Ես խորին համոզմունք ունեմ, որ առաջարկ եղել է, իսկ գումարն էլ հստակ փոխանցվել է։ Դրա համար էլ Ալիևը սենց յալվար ընկած պահանջում անընդհատ, ութով որևէ մեկը չասի, հա, որ Նիկոլ Փաշինյանը պետականամետություն է գոնե մի օր ցուցաբերել։ Այս մարդը գնում Արցախում կանգնում, ասում էր, մարդը ներողություն, չմարդը, գնում Արցախում կանգնում էր, ասում էր, Հայաստանը Արցախ է եւ վերջ, քարտ բլանշ տալով Ալիևին հարցակվելու համար, որտեղ միայն այդ նախադասությամբ ինքը փակուղի էր մտցնում այն բանակցային պրոցեսը, որտեղ Ալիևը կանգնում ասում էր, որ իրեն ստիպում են ճանաչել Ղարաբաղի անկախությունը։ Բայց ժողովուրդը տեսնում է, որ Նիկոլ Փաշինյանը 100 դրամանոց պերաշկի է ուտում փողոցում, ինչպես կարող էր նա փողեր վերցնել Թուրքիայից եւ այլն եւ այլն, հա։ Սա իմիտացիա է ցույց տալու, որ տեսեք, ժողովուրդ, ես էլ ձեզնից մեկն եմ, թե իրականում ինչ որ բանից մեզ փորձում էին շեղել։ Ինչի՞ չշեղեն, օրինակ։ Մենք բոլորս էլ գիտենք, չէ՞, որ Արցախը հանձնում են։ Մենք բոլորս էլ գիտենք, որ Հայաստանի սուվերեն տարածքի որոշակի հատվածներ առանց մեկ քրակոցի հանձնել են, նվիրել են։ Մենք գիտենք, որ Գորիս Կապան ճանապարհը տվել են, ինչի՞ չշեղեն։ Մենք բոլորս էլ շատ լավ հասկանում ենք, որ Նիկոլ Փաշինյանը իշխանության մնալով էլի է ասում, Հայաստանի ու Արցախի վրա մի հատ մեծ խաչ ենք դնելու, եթե իհարկե թուրքերը թույլ տան, որ խաչ դնենք։ Ինչից մեր շեղեն։ Մենք շատ լավ գիտենք բոլորս, թե ինչ ա լինելու սրանց իշխանության դեպքում։ Այդ որոշում են ձեզ շեղում են եւ այլն եւ այլն, կներեք, մի քիչ ես շեմ անցալում այդ նախադասությունը, որովհետեւ ելի եմ ասում, մենք շատ լավ գիտենք, թե ինչ ա լինելու իր իշխանության մնալու դեպքում։ Ինքը հերթական անգամ պարզապես ապացուցում է, որ ողորմելի, անթասիբ, փնթի նա թուրք է, ով ընդհանրապես չի մտածում, հա, Հայաստանի համբավի մասին նույն միջազգային արենայում։ Ու երբ որ իրենք օրինակի համար խոսում են սուվերենությունից կամ սուբյեկտայնությունից կամ ինչ-որ օրենքի նախագծեր են քննարկում կամ ուզում առաջ քաշել, որ բոլոր նրանք, ովքեր դեմ խոսան Հայաստանի սուվերենությանը, արա դուք եք այդ սուվերենությանը դեմ, դուք ձեր ներկայությամբ։ Իդեպ հենց այսօր ազգային ժողովը դա էր քննարկում արտադրության փոխնախարարը բերել նախագիծ, ըստ որի բռնության սպառնալիքով ինքնիշխանությունից հրաժարվելու կոչերը քրեական պատասխանատվության են բերելու։ Ինքը չկարողացավ բացատրել, ինչ է նշանակում բռնության սպառնալիքով ինքնիշխանություն ձերկել վաղը, այս օրինագիծը իրենց դեմ է գործելու։ Ես չգիտեմ այս օրինագիծը իրենց դեմ որքանով կգործի, որքանով չէ, բայց իրենց դեմ այնքան քրեական վարույթներ են սկսվելու, սկսված սահմանադրական տապալումներից, հայրենիքը վաճառելուց, ծախելուց, հանձնելուց, 5000 տղու գլուխ ուտելուց։ Ու եկեք փաստենք հետևյալը, հա, 2018-ին Սերժ Սարգսյանը փրկեց այն տղերքի կյանքը, ում Նիկոլ Փաշինյանը 2020-ին մատը վարեց սեփական աթոռը պահելու համար։ Բայց փաստացի աղմկոտ քրեական գործեր իրենք են դեռ շարունակում հաջողությամբ, այսպես ասած, հա, չակերտավոր հարուցել պաշտպանության նախարարից նախկին սկսած մինչև բոլոր այն պաշտոնյաներին, ովքեր հանկարծ փորձում են մի քիչ շատ ավելի ակտիվություն դրսևորել։ Տեսեք, բոլոր նրանք, ովքեր 2018 թվականին կանգնել են Նիկոլ Փաշինյանի կողքին, ուսատարել են Նիկոլ Փաշինյանին, կարծում եմ իրենց նկատմամբ արդարություն կա, հա, այդ բումերանգի էֆեկտը, որ գործում է։
են հայտնի մի հատ խոսք ասում է հեղափոխությունը խժռում է իր զավակներին ու նաև աջակիցներին։ Այդ մարդիկ պետք է նախապես դրա մասին մտածեին, երբ սեփական գերագույն գլխավոր հրամանատարի դեմ էին դուրս գալիս, կամ երբ սեփական մարտական ընկերոջ դեմ էին դուրս գալիս, կամ երբ սեփական պետության դեմ էին դուրս գալիս։ Այդ մարդիկ դա պետք է հաշվի առնեն։ Մենք չնայած այդ ամեն ինչին, էլի կանգնած ենք այդ մարդկանց կողքին, որտեղ էլի եմ ասում, մեր գլխավոր թիրախը Նիկոլ Փաշինյանն է։ Իշխանապահությունից հետո որոշակի խոսակցություններ, քննարկումներ իհարկե կլինեն 2018-ի վերաբերյալ տարբեր շրջանակների ու մարդկանց մասին, ովքեր ներգրավվածություն են ունեցել այդ process-ներում։ Բայց դա հետոյի վրա է պետք թողնել, որովհետև հիմա կա Նիկոլ Փաշինյան ու կա Հայաստանի Հանրապետություն։ Ու պատկերը հետևյալն է. Կամ մենք, կամ Նիկոլ ենք, կամ հայերը, կամ թուրքերը։ Յուրաքանչյուր քաղաքացի սա պետք է հասկանա։ Կա կարծիք, որ այս իշխանությունը ընդդիմություն չի շտապում հեռացնել, որովհետև նախ միասնական թեկնածությունի, երկրորդ ծրագիր, թե ինքը այս իրավիճակում ինչ է անելու, Արցախը ինչպես է փրկելու։ Այս երկու հարցի պատասխանը ունեք, թե դրա համար դեռ ժամանակ է պետք։ Իմ ունեցած տեղեկություններով ընդդիմությունը այս պահին քննարկումների մեջ է գտնվում ու առաջիկայում կարծում եմ որոշակի չակերտներ կբացվեն պայքարի վերաբերյալ։ Բոլոր նրանք, ովքեր ասում են պայքարը ավարտվել է, ղալատ են անում, մեր պայքարը չի ավարտվել, հատկապես մեր պայքարը, որովհետև 18-ից մինչ օրս պայքարում ենք հնարավոր բոլոր ձևերով, բայց ես ուզում եմ, որպեսզի գործող իշխանությունները ու ընդդիմության ընդդիմությունը հետևյալը հաշվի առնեն, որ Հայաստանում կան ապրող սև կարապներ, ու սա հաշվի առնելով պետք է շատ ու շատ բաների մասին են գիտակցեն, որտեղ ոչ բոլորն են, որ պատրաստ են անընդհատ զուտ համակերպվելով կամ հրահանգի, հրամանի սպասել, որպեսզի դուրս գան փողոց ու մի բան անեն։ Գուցե մի օր մարդի գտնվեն, որ ավելի շուտ ինչ-որ մի բան անեն։ Այդ սև կարապները ուր էին այս 5 տարվա ընթացքում, սպասում էին իրենց ժամանակին, թե լուսանցքում էին, թե ձեր շարքերում էին։ Գիտեք, ես այսպես ասեմ, Նիկոլ Փաշինյանի իշխանության դեմ պայքարը այնպես չի, որ հեշտ է։ Ինքը ամենաամուր իշխանությունը ունի Հայաստանի Հանրապետության երևի թե նորագույն պատմության նշան վերջին 30 տարվա մեջ, որովհետև տեսեք, այս ամեն ինչը տեղի ունենար Լևոն Տեր-Պետրոսյանի, Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի օրոք, կառավարության շենքը կպայթեցնեին։ Իսկ կան մարդիկ ընդդիմության շարքերում հիմա էլ, ովքեր մտածում են, որ սահմանադրական ու օրենսդրական ճանապարհով պետք է Նիկոլ Փաշինյան հեռացնել, չի լինելու այդպես երբեք։ Սահմանադրական, օրենսդրական ճանապարհով կամ ընտրություններով Նիկոլ Փաշինյանը մնալու է իշխանության, միշտ է մնալու։ Հետևաբար պետք է գնալ ավելի հստակ գործողությունների, կլինեն հստակ գործողություններ, կունենան հնարավորություն, որովհետև ներողություն զուտ քայլելով փողոցից փողոց, զուտ ինչ-որ ելույթներ ունենալ գնալ տուն, ինչ-որ լոզունգներ ասել գնալ տուն, կարող ենք ես ու դուք հիմա ելնենք, օրինակ հրապարակում այդ նույնը անենք, հրապարակից գնանք Թումանյան փողոց, Թումանյանից գնանք Աբովյան փողոց ու գնանք տեներով, Նիկոլ Փաշինյանը չի հեռանալու այդպես։ Իդեպ այդ հարթակում էլ հայտնվեցին մարդիկ, որոնք հետո նորից պտտվեցին եւ այդ մարդկանց, հա, ում հետ պայքարում էին, սկսեցին քննադատել։ Այդ հարթակի քաստինգը ճիշտ էր անցկացվում։ Տեսեք, ես չգիտեմ, թե դա ինչպես է տեղի ունեցել, բայց օրինակ, եկեք հստակ անուններով, հա, Նաիրի Հոխիկյանների նմաններին պետք է հեռու պահել հնարավոր բոլոր տեղերից, որտեղ Նաիրի Հոխիկյանների նմանները լատենտ նիկոլականներ են։ Մարդիկ, ովքեր երբեք չեն հրաժարվել, հա, գալ ընդդիմության բեմահարթակից ելույթ ունենալ, մարդ, ով երբեք չի հրաժարվել Ռոբերտ Քոչարյանի, այսպես ասած, հա, հովանավորության տակ գտնող լրատվականներով հարցազրույցներ տալ եւ այլն եւ այլն, բայց մեկ էլ մի գեղեցիկ օր կանգնում է ու ասում է, որ խնդիրը Ռոբերտի եւ Սերժի մեջ է։ Ու սրան նման Էդմոն Մարուկյաններին մեր ժողովուրդը շարունակում է հավատալ կամ վստահել։ Բախը պետք է բոլոր իրենց աչքերը բացեն, էլի։ Նաիրի Հոխիկյան, Էդմոն Մարուկյան, Նիկոլ Փաշինյան,
Չգիտեմ, Սամվել Բաբայան, սրանք նույն մարդիկ են։ Ես Ստեփան Սաֆարյանն էլ գալիս էր հանրապետականում, դասավանդում էր, դասախոսությամբ էր հանդես գալիս ու հետո նաև հանրապետականի ամենախիստ քննադատողներից մեկն էր։ Գիտեք, այն ժամանակ, երբ հանրապետականը իշխանության է եղել, բոլորը հանրապետականի ինչ-որ պաշտոնյայի մի ժպիտին արժանանալու համար ամեն ինչի գնում էին։ Նույնիսկ սեփական եսը վաճառելով, նույնիսկ սեփական ինքնասիրությունը վաճառելով, այդ մենք հիմա ենք այդպես ասում, բայց այն ժամանակ մենք մտածում ենք, որ մարդիկ անկեղծ են այս մղումներում, մարդիկ անկեղծ մեր կողքն են կանգնած, բայց 2018-ը իրականում ապացուցեց, որ կան մարդիկ, ում համար պաշտոնն ու շահը ընդհանրապես էական չի, այլ ընկերությունն ու գաղափարն են կարևոր, ու կային մարդիկ, ովքեր սեփական անձը վաճառելով պատրաստ էին դուրս գալ և սեփական ընկերների, և սեփական գաղափարների դեմ։ Պարոն Վարդանյան, լայն արձագանք է գտել Սերժ Սարգսյանի նոր գիրքը, հա, բանակցային առաջնագծում, և նաև կա մեծ հիստերիա այս գրքի շուրջ ցանցերում, ինչ է այն մեզ համար բացահայտելու, որ այսպիսի, հա, լայն արձագանք գտավ։ Տեսեք, գրքում մանրամասը նկարագրված է արցախյան բանակցություններին վերաբերող Սերժ Սարգսյանի ելույթները, հանդիպումները, մտքերը, ավելի մանրամասն է նկարագրված։ Ու այս հիստերիան կարծում եմ զուտ նրա համար է, որովհետև շատ ու շատ մեր հայրենակիցներ վստահաբար այդ գիրքը գնելու են ու կարդալու են ու իմանալու են այնտեղ տարբեր բաներ, որոնք այսքան ժամանակ օրինակ չի խոսվել կամ խոսվել է, իրենք չեն նկատել, բաց են թողել։ Այս հիստերիան նրա համար է, որովհետև Արցախը վաճառածները տարիներ շարունակ Սերժ Սարգսյանից կերտել էին մի հրեշի, իբր հենց Սերժ Սարգսյանն է վաճառում Արցախը։ Մենք բոլորս էլ շատ լավ հիշում ենք, հա, ապրիլյան պատերազմի ժամանակ, երբ այս սրիկանները կանգնում ասում էին՝ «Լապատ կեքով ենք կռվում, դիզբարելիք չի եղել, 100-ից ավել զոհ ենք ունեցել», բայց հենց իրենց ապրիլյան քնիչ հանձնաժողովը հերքեց և 100-ից ավել զոհը, և լապատ կեքով կռվել է, և ուտելիքի բացակայությունը, և դիզբարելիքի բացակայությունը։ Այսինքն իրենք կարողացել էին տարիներ շարունակ մանիպուլացնել մեր հասարակությանը, ու հիմա այս հիստերիան նրա համար է, որպեսզի մի փոքր էլ հետաձգեն տարբեր իրենց ստերի իրականության բացահայտումը։ Բայց դա իրենց չի հաջողվելու, որտեղ պատմությունը գրվում է փաստերով, վստահաբար Սերժ Սարգսյանի անուն ազգանունն էլ ոսկե տառերով գրվելու մեր պատմության մեջ։ Շնորհակալ եմ հետաքրքրությամբ։ Ես շնորհակալ եմ։